Կնդրում եմ ձեր մեջ մի քանի հոգի առանձնանա, ցանկեր է կազմեք, ով որ հանդիպման ու մասնակցելու է, որ հասկանան պարզապես ինչ կարգի տարածք է մեզ պետք։ Սեղմ ժամկետներում կազմակերպում ենք, նախագահն հասկանալ այն, սեղմ ժամկետներում կազմակերպում ենք հանդիպում, բոլորը ձեզ հուզող հարցերը տալիս ենք, ստանում եք ձեզ հուզող հարցերի, անկեղծ եւ միրոպելի մայրիկ ջան, սեղմ ժամկետը շատ մոտակա, շատ մոտ։